լինեք այդ հրամայողը, որովհետև այս երկիրը, մեր երկիրը ձերն է, որովհետև դուք եք, այսպես ասած, տերը այս բնօրրանի, այս երկրի և շարունակողը, և ձեր գաղափարը, երբ որ ավելի հայեցի լինի, դուք կարողանաք շատ մեծ հաջողությունների հասնել։ Եվ բնականաբար մեր երկրին շատ դեպքերում մարտահրավերները, որոնք նետվում են տարբեր անձանց կողմից, պիտի փորձեք դիմակայել, բայց դիմակայելու համար պետք է դա անեք ազգային բարձր արժանահավատքով և հավատալով վաղվա լուսավոր գալիքին։ Երբ անցնեն տարիներ և դուք գցված լինելու եք մեկտեղ, չփորձեք ստեղծել առողջ կորիզ ձեր երիտասարդներից, հավատացեք, հետո երկրի կործանման մեջ կունենաք ձեր ցավոք սրտի բացասական կողմը։ Իսկ մեզ պետք է, որպեսզի մեր երկիրը ավելի բնականաբար զարգանա և գիտակցական մակարդակով և ամեն առումով։ Իսկ ամենակարևորը ազգայինին կառչած մնալու բանաձևն է։ Թերևս այսքանով սկսեմ, ուզում էի հարցնել, կարդացել եք հոդվածը, որ